ներքը խիստ տարբերվում է մնացած համերգներից, նախ առաջի հերթին են պատճառով, որ նվիրված է այոց մեծ ցեղասպանության եղեռնի 98-ամյակին, որի միջոցով, այսօրվա միջոցառման բանախոսության միջոցով կուզենայինք, որ մեր այս խնկարկման, հա, կարելի ասել խնկարկման այս երևույթը, երեկույթը, մեր համերգի միջոցով կուզենայինք անմար պահել հայ ժողովրդի հիշատակը, այն մասնիկի, որը մեծամասնությունը կազմեց և զոհը դարձավ մեծ եղեռնի։ Համերգին մենք երգեցինք Կոմիտասի, մեր հանաճանաչ կոմպոզիտոր Կոմիտասի «Երկնից գետնից» ստեղծագործությունը և Երկանյանի «Հայ լինենք, հայ մնանք» եղբայրք ստեղծագործությունը, երկուսն էլ ճանաչված ստեղծագործություններ էին և այսօրվա խորհրդին համահունչ էին։ Սփյուռքը շատ ավելի ոգեշունչ է այս հարցերում, առավել քան մենք։ Գիտեք ինչու, որտեղ վերջին հաշվով ինչ էլ որ լինի, մենք մեր օջախում ենք, մեր տան մեջ ենք։ Իսկ Սփյուռքը դերել է, նա լսել է հինավուրց և տարել է այն ամբողջը իր ամբողջ գենետիկայով, որը բերել նրան հասցրել է այն պահին, որ ինչու եմ ես այսօր Լիբանանում, ինչու եմ ես այսօր Ամերիկայում, ինչու եմ ես այսօր Այլուր, եթե կա իմ օջախ, իմ հայոց երկիրը։ Դիգին Գերագոսյանը խնդրեց, որ նաև ես ունենամ բանախոսությունը, չնայած որով Սփյուռքից եմ և միաժամանակ Արևիկի և Ասֆալազին եկեղեցու մենեջեր, պրոդյուսերը։ Եվ այս ձևով ընթացավ, երկու շաբաթվա լուրջ աշխատանքի հետո արդեն իսկ պեմ հանեցինք այս հսկայական աշխատանքը։